Պարոն Հովանեսյան, հաշվի առնելով ադրբեջանական կողմը փաստորեն ցաներ կորուստներ է գրում եւ մարդկային եւ տեխնիկայի եւ ըստ երևույթին տարածքային առումով ձեր գնահատմամբ նրանց մարտավարությունը այս պահին որն է եւ ինչպես է գնահատում ադրբեջանի նախագահի այն հայտարարությունը որ փաստորեն թեև 20,000-անոց այսպես ցույցեր պատերազմի կոչով բայց նա խոստովանեց որ 150 հոգեր ընդամենը զինվորագրվել Անկեղծ ասած, ես զուտ ռազմական մասով պատասխանեմ։ Ինչ մարտավարություն են որթե գրել, մի քիչ դժվարանում ասել, այդ մարտավարությունը կարծես դասագրքերում չկա, նման մարտավարություն։ Թե դա ինչ է նշանակում, ինքներդ եզրակացրեք, ու հենց նույն ռազմական տեսանկյունից չեմ կարծում, որ մեծ գովելու բան է, երբ հայտարարում ես մի քանի տասնյակ հազարանոց ցույց, որից 150-ն է ցանկանում գնալ առաջնագից այսքանը Արային հերոստանգերություն Մուշեղի Սախանյան պարոն Շովանյան ես ձեզ եմ հարցս ուղում երեք մենք էլ գնացին գյուղերով պատտվեցինք այս գիշեր եւս հրետանները հարվածել են գյուղերին գույքագրման խումբն է ստեղծվել ես ցանկանայի նշել եթե ունեք արդեն նման տեղեկություն Քանի տուն կա, որ հնարավոր չի լինի վերականգնել, որովհետև մենք երեք եւս տեսանք նման տներ եւ այս մի քանի օրերի հանրագումարով կարող ենք արդեն թիվ նշել, քանի տուն կա, որ չի վերականգնվի եւ քիչ վնաս կրած։ Շնորհակալ եմ։ Նախորդ օրերի վնասված տների քանակը մոտավորապես 20 է, ինչի՞ եմ ասում մոտավորապես, որովհետև կան տարբեր բնույթի վնասներ եւ ուղղակի ասել, որ այդ տունը վերանորոգվելու է, կարող է մի քիչ բարձրահնչում, որովհետև կան նաև փոքր վնասներով տներ։ Այս գիշեր, ինչպես նշեցի, եղել է լրացուցիչ 10 տան վնաս, այսինքն ընդհանրապես մենք խոսում ենք այս պահին 30 առանձնատների մասին։ Նախնական ուսումնասիրությամբ մենք ունենք առնվազն 2 տուն, որոնք որ երևի թե ոչ թե կվերականգնվեն, այլ զրոյից կկառուցվեն։ Շնորհակալություն Դավիթ Գալստյան Սպուտնիկ Արմենիա պարոն Հովանեսյանին եթե դեմ չեք հարցս ուղեմ պարոն Հովանեսյան կցանկանայի ճշտել նշումը այս դեպքում դիվերսիոն փորձի մասին նշում էր նաև նախորդ դիվերսիոն փորձ այսինքն փաստացի ունենք 2 դիվերսիոն փորձ որ հետևակի կիրառվել փորձեր են դիր գրավել եւ մնացածը արդեն հրետանային եւ անօթաչու թրթող սարքեր են ըղել այսինքն այդ 2 դեպքն երբ որ փորձել են առաջ շարժվել այդ ճիշտ եմ հասկանում չի ուզենա նշել 2 դեպք միայն որովհետև շատ դեպքերում մարտական գործողությունները ընթանում են այսպես ասած համակարգված խառը մարտավարությամբ, այսինքն զուգահեռ հրթիռահրետանային կամ ԱԹՍ-ի հաստրած հարվածների հետ զուգահեռ ընթացել են նաև ցամաքային զորքերի այլ բնույթի հարձակողական գործողություններ։ Այս երկուսը ամենացայտուն դեպքերն են, որոնք մենք անվանում ենք դիվերսիոն գործողություններ, բայց եթե անկեղծ ասենք, իրենք իրենց ծավալով ավելին են, քան դիվերսիոն գործողությունը։ Դա դասական մարտավարությամբ, այսպես ասած, հարցակում է 100 հոգին դա մոտավորապես մի վաշտ է ընդ որում հետո հաշվի առնենք որ ասենք հատուկ նշանակության ստորաբաժաններ են բնականաբար պատրաստությունը եւ սպառազինումը շատ ավելի մեծ է վստահ եմ նաեւ որ դասական վաշտի կանոններով 100 հոգուն չի աջակցել ասենք մեկ հրետանային մարտկոց հավանաբար մի քանի դիվիզիոն է աջակցել իսկ դա նշանակում է հարցակման ծավալները բավականին ավելի մեծ են քան դասական մարտավարական կանոնագրքերում Այև մի ճշտում եմ, այսքան նշվեց մոտավորապես 13, եթե չեմ սխալվում, վերջտվյալներով, որ անօթաչ սարք է խոցվել, դրանից հետո արդյոք ակտիվությունը օթում իջել է, թե նույնն է մնում, ինչպեսի իրավիճակը։ Ընդհանուր առմամբ իջել է առաջի օրերի հետ համեմատած, բայց ես վստահ եմ, որ բուն այս գործողությունները պլանավորելիս եւ իրականացնելիս բնականաբար նորից կիրառվել են այդ միջոցները։ Ես 3 հայտարարեցի, չգիտեմ դուք դալիճում եք թե չէ, հայտարարությունը կոնկրետ հաստատական պարզեր, երբ որ ես ասեցի, ՀՀ զինված ուժերը դիտարկում են, տեսնում են օթային ցամաքային տիրույթը եւ պատրաստ են ջախջախել հակառակորդի օթային եւ ցամաքային զորքերին ու զորախմբերին։ Եվ մենք այսօր առավոտ փաստում ենք այդ ջախջախումը։